Կրկին ողջույն բոլորին, ձայնագրությունը միացած է արդեն եւ մենք սկսում ենք մեր on-line հանդիպումը լուսանկարչություն մոդուլի շրջանակներում։ Մենք արդեն ներկայացանք մինչև ձայնագրությունը սկսելը, ծանոթացանք միմյանց հետ, այսպես սպասիկ եւ հիմա կսկսենք արդեն հենց մեր on-line հանդիպում, ես էկրանը share կանեմ, որպեսզի դուք տեսնեք, թե ինչ առաջադրանքներ կային ու ինչ է կարել, ովքեր որ արել են, կդիտարկենք իրենց առաջադրանքները։ Մենք մաս 1-ում ունենք առաջադրանք 1, որտեղ պահանջում է, որ հեռախոսով կամ ցանկացած այլ սարքով անեք մեկ լուսանկար, վերնագրեք եւ տեղադրեք այստեղ, շատ բարձր առաջադրանք էր, որը 63 մասնակիցներից արել են 4-ը, Գրիգորյան Անահիտը, Սուսաննա Մկոյանը, որ հիմա այս պահին մեզ հետ է, Լիլի Սարգսյանը եւ Նազանի Պողոսյանը։ Հիմա նայում եք ձեր արած լուսանկարները, սկսենք Անահիտից, այսպես Մայրամուտի լուսանկար, վերնագիր չկա, կամ ես չեմ տեսնում անհետպես վերնագիր, Սուսաննայի մոտ վերնագիրը կա, Աշնան Հայելին եւ լուսանկարը, ես միանգամից մոտ արդեն բացել եմ, այս հետ iPhone-ով այս լուսանկարները խնդրեմ կամ screen share-ով screenshot արած դրեք, որ ֆորմատը հեշտ լինի կարդալ։ Աշնան Հայելին էլի լուսանկար պեյզաժային հաղթանակ լուսագույց, ինչքան որ հասկացա։ Եվ մնացած լուսանկարները եւս այսպես պեյզաժային լուսանկարներ են, եկեղեցու լուսանկար։ Եվ ինչ էր, մի վայրկյան, ասպես սեք աստեղից։ Եվ այս լուսանկարը, ճիշտ ասած, մի քիչ շատ էր, ոնց որ կամ մշակած կամ գույներ տված, խնդրեմ մշակումները շատ չաներ, որպեսզի հասկանալի լինի, թե ինչ լուսանկարը մեկ այս ֆիլտրերից փոխում է կոմպոզիցիան ու ուղղակի ոնց նկարել է կամերան, այդպես փոխանցեք, էֆեկտներ շատ մի դրեք։ Հիմնականում սա մենք տեսնում ենք քաղաքային պեյզաժներ, բայց հաջորդ առաջադրանքի մեջ միանգամից անցնենք հաջորդ առաջադրանքը, տեսնենք լուսանկարը կա թե չէ, 12-ում նայեք, ստեղծեք 1-ից 3 լուսանկար, որևէ կոնկրետ ժանրով, նշեք ժանրը եւ վերնագրեք։ Այստեղ մի փոքր արդեն բարդանում է առաջադրանքը, առաջին ուղղակի լուսանկար էր, երկրորդում մի օքի արեք բանը, բայց այստեղ չեմ տեսել լուսանկար, ոնց որ այս մասնով պետք է հասնենք, գնալով քիչ-քիչ բարդանում է առաջադրանքի թեման, նեղանում է շրջանակը, թե ինչ լուսանկարներ պետք է անեք, բայց երկրորդը չգիտեմ ինչի, ես բացիրեք չեք արել, նույնը ոնց որ այս երրորդում է, այստեղ երրորդում արդեն ոչ թե ձեր լուսանկարը պետք է ներբեռնեք, այլ հայտնի ֆոտոգործակալություններից, ընտրել 2-3 լուսանկարչի մեկական լուսանկար, լուսանկարը կարող է լինել ընտրված ֆոտոշակից կամ լինել առանձին լուսանկար եւ տալ կարճ նկարագրություն։ Այստեղ միտքն է, որպեսզի դուք գտնեք պրոֆեսիոնալ լուսանկարիչների արած լուսանկարներ, կարող է լինի ֆոտոգործակալություն, այսինքն լրատվական ֆոտո ագենստվաներից կամ ինչ-որ կայքերից, ու այդ լուսանկարի մասին ներկայացնող ձեր պատկերացումները, ձեր ընկալումները գրել, կամ նկարագրություն, թե լուսանկարը ինչ պատմություն ունի։ Մենք ստեղ ունենք առաջադրանքը կատարած մի օքի առաջադրանքը կատարել եւ որպես նմուշ կարող տեսնել, այս տեսնում մենակ ես, բայց այս on-line հանդիպման ժամանակ նաեւ ձեզ հետ share եմ անում էկրանը։ Մնացած դեպքերում դուք չեք տեսնում լուսների առաջադրանքները, բայց այսօր կարող ենք այսպես նայել միասին։ Օրինակ Magnum ֆոտոգործակալության Ստիվ Մակարի լուսանկարը կարծում եմ շատերին ծանոթ է, աֆղանացի աղջկա լուսանկարը, նկարագրությունը թե ով է հեղինակը եւ ինչ պատմություն կա լուսանկարի հետևում, հաջորդը նույնպես ուրիշ ֆոտոգործակալությունը Reuters-ի 60 տարի նույն սեղանի հետևում ֆոտոպատմության մի մասը, որտեղ իտալացի բարիստայի մասին է։ Եվ հաջորդը սպոտային լուսանկարը արդեն ժանրը փոխվեց ու էլ ինչ-որ նկարագրություն։ Այսինքն երրորդ առաջադրանքը
այն մասին էր, որ դուք գտնեք ինչ-որ լուսանկար, որը ձեզ դուր է գալիս է, ինչ-որ ինֆորմացիա դրան լուսանկարի մասին վերցնեք ինտերնետից, ինտերնետում ինչ-որ շատ լուսանկար է եւ ինչ-որ շատ ինֆորմացիա է, այսինքն ստեղ բան չկա, կարող եք ձեր ճաշակում ինչ-որ բան վերցնել եւ տեղադրել առաջադրանքի մեջ։ Այստեղ նպատակը այն է, որպեսզի առաջի երկու առաջադրանքները դուք ինքնուրույն եք անում եւ երրորդում արդեն խնդրում եք որոնում եք պրոֆեսիոնալ լուսանկարիչների լուսանկարները, հայտնի լուսանկարներ ցանկալի է, որոնց մասին ինչ-որ պատմություն կա, ու արդեն համեմատում եք ձեր արածը պրոֆեսիոնալների հետ։ Այդպես անցնում ենք առաջ։ Վերադառնանք առաջին դասի առաջադրանքին, որտեղ բոլոր 4 լուսանկարները, որոնք տեղադրված են, պեյզաժային են, քաղաքային պեյզաժային, այսինքն այստեղ քննադատել դեռ չեմ ուզում ինչ-որ լավ լուսանկար է, վատ լուսանկար, որտեղ հիմնականում ուղղակի խոսել կոմպոզիցիայից, որ այստեղ տեսնում ենք միջին կամ ընդհանուր պլանի, ավելի շատ ընդհանուր պլանի լուսանկար ու մեր խնդիրը որպես լուսանկարիչ հասնում է թե ինչ է պատկերված։ Այստեղ ակնհայտ է սառը, ինչ-որ շինարարություն է, քաղաքային պեյզաժ է, այսինքն ցանկացած լուսանկար ունի իր գլխավոր օբյեկտը ու դուք որպես լուսանկարող կամ լուսանկարիչ հեռախոսով եք նկարում թե ֆոտոխցիկով էական չի, պետք է ձեր համար հասկանաք թե որն է լուսանկարի գլխավոր օբյեկտը, տվյալ դեպքում այս շենքն է, թե հետևի սառը, թե անտառը, թե մայրամուտը, թե մայրամուտն է, որտեղ ֆոնին երևում է շինարարություն եւ այլն։ Այսինքն դուք ֆոտո անելուց պետք է ձեր համար գոնե հասկանաք թե ինչի մասն է ձեր լուսանկարը։ Երբեմն դա շատ պարզ է, դրանք եկեղեցի եւ մարդիկ են։ Իսկ վերնագրելը ինչի համար է խնդրել որպեսզի վերնագրել, որպեսզի դիտողը հասկանա թե օրինակ այս որ եկեղեցի նկար վանքն է, ենթադրում եմ աղբատն է, միգուցե սխալվեմ, որպեսզի չսխալվեմ, կարող եք վերնագրել ու նաև այդ հավաստիացնում, որ լուսանկարը դուք եք արել, այլ ոչ թե ներբեռնել եք համացանցից։ Վերնագիր նաև դրա համար է։ Եվ վերջի լուսանկարը էլի կարող եմ ենթադրել, որ այս Բանգլադեշի եկեղեցին է միգուցե, այստեղ ինչ-որ խաղաղապարկ եմ տեսնում կամ ուրիշ տեղա, չգիտեմ, չեմ կարող վստահ ասել, դրա համար է պետք որպեսզի վերնագրեք։ Okay, վերադառնանք մեր այսպես բոլորի մեր ընդհանուր chat եւ այս բանը ցանկանալ ասել ձեր հարցերը, ինչ հարցեր ունեք, ընդհանրապես լուսանկարչության հետ կապված, կարող եք ցանկացած հարց տալ կամ դասընթացի հետ կապված կոնկրետ ինչ դժվարություններ կար, ինչը չեք հասկացել, տեստը ոնց պետք է անեք, քուիզը ոնց պետք է անեք, առաջադրանքը կամ ցանկացած հարց խնդրեմ վերջով ինչ-որ բաներ ասել։ Ցանկացողներ կան հարցեր տալու։ Նաև որպեսզի համոզվենք, որ դուք ինձ լսում եք այս ընթացքում, երբ որ գնացել ենք ուրիշ պատուհան։ Լսում ենք։ Շատ լավ։ Ես ցանկանում եմ լսել ձեր հարցերը կամ դիտարկումները միգուցե։ Ուզում եմ ասել, որ այսօրվա մեր հանդիպումը ոչ թե դասախոսություն է, ես դասախոսությունները լինելու են մեր հաջորդ հանդիպումների ժամանակ։ Սա ուղղակի միջանկյալ հանդիպում է ուսանողների հետ, որպեսզի դուք ձեր հարցերը տաք եւ ես պատասխանեմ, թե դուք ասեք ինչ դժվարություններ կան այս ընթացքում առաջադրանքները հանելիս, եւ այդ մասին մենք խոսենք։ Այսօր այսօրվա մեր հանդիպումը ֆիքսենք, որ դասախոսություն չի, այլ այսպես հարց ու պատասխանի տարբերակով մենք ձեր ընթացիկ ակտիվություն ենք ուղղակի պահելու եւ համար կցանկանայի լսել ձեր հարցերը, ովքեր արել են առաջադրանք ավելի լավ, իրանք կարող են խոսել, իսկ ովքեր չեն արել, իրանց համար մի քիչ հասկանալի է, որ խոսալու բան շատ չկա։
Դրա համար պետք է ավելի ակտիվ լինեք, որպեսզի հաջորդ հանդիպումների ժամանակ արդեն մենք քննարկենք ձեր առաջադրանքները ու ես կարողանամ մեկնաբանություններ տալ։ Եթե չեք առաջադրանք, դժվար է ինձ մեկնաբանել ձեր աշխատանքները։ Եվ հիմա խնդրեմ ովքեր որ ցանկություն ունեն հարցեր տալու կամ խոսալու, հարցախոսը միացրեք, եթե կլսեմ։ Մեկ հարց է, այստեղ ճիշտ ասած 6-րդ առաջադրանքը ես դեռ չեմ կատարել առաջադրանքները, բայց այստեղ գրված էր, որ համակարգչային որևէ ծրագրով կամ հավելվածով մշակել 3-ից 5 լուսանկար, ցույց տալ միջև եւ հետո տարբերակները։ Չգիտեմ, օրինակ Remini ծրագրով հնարավոր է իրականացնել։ Ես միշտ այդտեղ եմ մշակում ճիշտ ասած լուսանկարները։ Կարող եք Remini-ով մշակել, բայց Remini-ին ոչ թե խմբագրում է լուսանկարը մշակում է, այլ արհեստական բանականության միջոցով փոխում է լուսանկարը։ Դա արդեն մեր հաջորդ վերջին 3 դասերի ժամանակ, երբ որ մի փոքր նաև խոսենք արհեստական բանականությամբ ստեղծված լուսանկարների կամ արհեստական բանականության միջոցով խմբագրված լուսանկարների մասին, այդ ժամանակ արդեն կարող ենք Remini-ի եւ մնացած գործիքների մասին խոսալ։ Այստեղ ավելի շատ վերաբերվում էր հենց կոնկրետ կամ Photoshop-ը գիտեք, կամ համակարգչով Photoshop-ով մշակելու կամ այն ծրագրով, կամ հեռախոսային ինչ-որ հավելվածով, կամ հեռախոսի հենց կարգավորումներով լուսանկարը մշակելու մասին։ Այսինքն լուսանկարչությունը մի փոքր մասադասախոսությանը վերածվելու, բայց այսպես արագ ասեմ, լուսանկարչությունը այսպես եթե կոպի բաժանում անենք, հենց լուսանկարի ստեղծումն է հեռախոսով կամ ֆոտոխցիկով եւ հաջորդ փուլը դրա մշակումն է։ Եթե դուք ուղղակի լուսանկարում եք հեռախոսով կամ ապարատով ու այդպես եք ներկայացնում, ուրեմն այդ է ձեր վերջնական լուսանկարը։ Եթե նաև ինչ-որ խմբագրում եք անում, նույնիսկ եթե ֆիլտր դնեք վրան կամ, չգիտեմ, լուսավորությունը փոխեք մի քիչ, կտրեք, մեծ փոքրացնեք, ինչ-որ բաներ անեք, այդ արդեն խմբագրում է, այսինքն այդ տարբերակով երբ որ դուք հրապարակում եք կամ այս դեպքում ցույց եք տալիս դասախոսին, մենք տեսնում ենք վերջնական արդյունքը արդեն խմբագրված տարբերակով։ Հիմա առաջադրանքի նպատակն է, որպեսզի դուք ինչ-որ մի ծրագրով միջամտություն անեք, խմբագրեք լուսանկարը եւ ես տեսնեմ արդյունքը ու ձեզ ասեմ, լավ եք խմբագրել, վատ եք խմբագրել, ինչի վրա ուշադրություն դարձնեք, եթե կտրել եք լուսանկարը, արժեր կտրել կամ ինչպես արժեր կտրել, այդ դրա մասին է խոսքը։ Իսկ երբ որ Remini-ով եք մշակում, հետո դուք իրան ուղղակի prompt-ը տալիս եք, ասում եք ես ուզում եմ այս ֆոտոն օրինակ այն հետևի ֆոնի տղան չլինի, կամ այս ծառը կտրեք, կամ այս ամառվա նկարած լուսանկարը դարձրեք ձմեռվա։ Այդ դեպքում արդեն ձեր կողմից կատարված աշխատանք չկա, դա անում է ծրագիրը։ Հասկանալի է։ Դա ես ուզում եմ, որ հենց դուք ձեր ձեռքով ինչ-որ sense ինչքան որ կարողանաք մշակեք ու տենց after before-ը դոյի պոստին ցույց տալ։ Ընդհանրապես դա, իսկ շատ բարձր չէ։ Հասկացա, շատ լավ։ Շատ լավ հարցեր, տեխնիկական հենց, եւ եթե ինչ-որ այդպիսի հարցեր ունեք, ովքեր ծանոթացել են առաջադրանքներին, բայց դեռ չեն արել, այդ հարցեր ունեն թե ինչպես անել, կարող եք տալ, սիրով կպատասխանեմ։ Ջան, թե դու էլի հարցնես, կարող ես դու էլի տաս, մի հատ լսեմ, բայց ցանկալի է որ ուրիշները պարտի դինեմ։ Չէ, ոնց որ էլ հարց չունեմ։ Լավ, իսկ մնացած մասնակիցներ ունեն հարցեր։ Okay, լավ, եթե հարցեր չունեք, իսկ հիմա հարցերի բացակայությունը պայմանավորված է նրանով, որ դուք ոչ բոլորդ եք ծանոթացել դասերը չեք նայել վիդեո դասերը եւ առաջադրանքները չեք արել, հետեւաբար չգիտեք ինչի մասին հարցեր տալ։ Դրա համար մեր այս մոդուլը վերջանալու մոտավորապես մի շաբաթ մի փոքր ավել, absolute նորից, որպեսզի հասցնեք եւ այս մոդուլը անեք եւ ձեր մնացած գործերը հասցնեք անեք ու հաջորդ մոդուլներն էլ ժամանակ ունենաք անելու, խնդրեի ավելի ակտիվ լինել Moodle-ում եւ անել առաջադրանքներ, որպեսզի ես կարողանամ նաեւ մեկնաբանել դրանք եւ Moodle-ում եւ Telegram-ում, եթե նաեւ Telegram-ում կարող եք գրել, տարբերություն չկա որտեղ գրեք,
ձեր հարցերը ընթացիկ, ինչպես տանել այս առաջադրանքը կամ չգիտեմ ինչ-որ բարդություններ կամ եթե լինեն, ցանկացած բան կարող եք Telegram-ի ընդհանուր խմբում գրել եւ տեղադրել առաջադրանքները անել տեստերը նույնտեղում։ Հակառակ դեպքում ուղղակի դուք այսպես passive կմասնակցեք եւ վերջին սերտիֆիկատի արդեն խնդիր կլինի, կստանան առավել ակտիվ մասնակիցների սերտիֆիկատ։ Այսպես, չգիտեմ, եթե դուք ինչ-որ հարցեր կամ ավելացնելու բաներ ունեք, կարող եք ասել, եթե չէ, կարող ենք ամփոփել ուսուցման հանդիպումը։ Կարծես թե հարցեր չկան, շնորհակալություն ովքեր որ միացել են եւ խնդրում եւս մեկ անգամ ակտիվ լինել, մեր դասերը սարքել ենք ձեզ համար, որպեսզի դուք ինչ-որ նոր գիտելիքներ ձեռք բերեք։ Այսքան է, շնորհակալություն, միշտ որ հանդիպում կարող ենք հավատել